Դեկտեմբերի 22-ն է, Երևան, Ավան վարչական շրջան, Խուդյակով երկրորդ նրբանցքում ենք։ Երեկ դեկտեմբերի 21-ին այստեղից ֆոտոռեպորտաժ տեսանյութ ենք հրապարակել եւ տեղեկացրել ենք, որ Վիոլա ջրի անգործության հետևանքով մոտ 10 օր այս հատվածում Վիոլա ջուրը հատուկ տեխնիկայով ժամանել ու բնակիչներին հայտնել էր, որ վթարված, դառնապրած ջրախողովակները փոխելու է, սակայն վնասել էին ջրախողովակները ու գործը կիսաթողնելով գնացել էին։ Երեկ հրապարակումից կարճ ժամանակ անց իմ տեղեկություններով Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանի հանձնարարականով նշված վայր է ժամանում Ավան վարչական շրջանի ղեկավարը, ով այնուհետև խնդրի մասին զրուցում է Վիոլա ջուրի ընկերության պատասխանատուների հետ ու այսօր առավոտյան ըստ բնակիչների ժամը 08:00-ից Վիոլա ջուրը բավականին օպերատիվորեն գալիս ու սկսում է աշխատանքներ իրականացնել, ինչի շնորհիվ արդեն բնակիչներին խմելու ջրի մատակարարումը վերականգնվել է, վթարը վերականգնվել է, այդպես էին ասում։ Մնում է օրերը տաքանա, խոստացված ասֆալտապատումը կատարվի։ 10 օր այստեղ տիրում էր բարձի թողի վիճակ, հիմա այսօր արդեն ամբողջ տարածքը արդեն ջրախողովակները փոխվել է, դառնապրած ջրախողովակները փոխվել է նորով, բայց մասնագետները նշում են, որ որոշ հատվածներում դեռ աշխատանքներ կա, պետք է պարտադիր այդ սովետական տարիներին տեղադրված չուգունե, երկաթե, ժանգոտած ջրախողովակները փոխվին նոր, ավելի անվտանգ, հատուկ, հիմա գիտեք, Վիոլա ջուրը բավականին որակյալ ջրախողովակներ է անցկացնում, դրանով խմելու ջուրը մատակարարվի բնակիչներին։ Մնաց ասֆալտապատումն անեն, որ բնակիչները կարողանան ազատ տեղաշարժվեն։ Ահ, 10 օր առաջ կարա էր սենց այդ հայր։ Արդեն ջուրը գալիս է, չէ՞։ Ժողովրդին, չէ՞, բարև ձեզ, բարև ձեզ։ Ջուրը արդեն գալիս է, չէ՞։ Գալիս է, բայց շատ տեղեր բան չեն նայել, սա տակ էր նա քաշում, պադվալները ջուր է սա։ Ասում եմ, բայց չփոխեցին ջրագծերը։ Դե փոխել են, դե մինչև Մինչև ընդ փոխել են, հա։ Գարուն ասում է տաքանային մնացածը պետք է հիմնովին անեն, ասում է։ Այստեղ էլ պետք է հիմնովին։ Հա, որտեվ Մագիստրալից պիտի միացնեն, ոբշի բան։ Մինչև դու չարի, բան չարի։ Դու կարևորը կարգավորվում է էլի։ Որ իմացանք, ուրախացանք։ Աստված քեզ երկար կյանք, երկար։ Որ մի ժողովուրդ Պետք է տաքանա, որ բերեն թազան այն վերևի մասը փոխեն ու ամենակարևոր ասֆալտը նորից ասֆալտապատում անեն, էլի։ Հերթով այդ Հա։ բանից սաղին էլ կտան գնան։